Չես պաշտպանում։ Միլիարդեր Ռուբեն Վարդանյան իր կյանքը դրել է։ Տեսեք, որտեղ է այս վիճակում ասում է Արցախը մեր հայրենիքն է։ Մի հատ, սիրելիներ, սեն ով որ պայքարից հրաժարվում է, որ պատրաստ է հայրենիքը տալու, մի հատ տեսեք, է միլիարդեր, որ ամեն ինչ ուներ այս կյանքում, միլիարդեր թիվ 1 բարերար էս հայ ժողովրդի, Սամվել Կարապետյան այդ ամեն ինչը դրել է, չէ, դուրս է եկել պայքարի։ Դե դա եմ ասում։ Ինչի՞ մի հատ հələ տեսեք, էլի, այս մարդիկ, նախագահ մարդիկ, Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, որ մինչև վերջին հայը մնացին այնտեղ, դուրս չեկան, իրանց կյանքը դրեցին, չէ՞, իրանց կյանքը դրել են, հիմա դրել են, չգիտեմ ինչի տակ, ասենք, այս մարդիկ, մի հատ տեսեք հələ ինչ օրինակներ ունենք, էլի, մեր առջև, ինչ մարդիկ ունենք մենք։ Նույն սրբազանները, մոռանում ենք երեք սրբազան, երկուսը որ կոնկրետ, մեկը կոնկրետ դուրս թեմերի առաջնորդներ, թեմերի առաջնորդներ, այո։ Ստատուսները պիտի ասվի։ Ահա, հիմա Նիկոլի պարտությունները նայեք, առաջինը, եթե դու պարտված չես, եթե դու քո արևին ժողովրդի կողմից ձայն ունես, ինչ ես ընտրված քաղաքապետին փակել տարել, Մարիամ, դի Վարդան Ղուկասյանին, ինչ ես փակել։ Բա եթե դու վախ չունես, եթե քո արևին դու ձայն ունես, ժողովուրդը, դու գիտես չէ, ժողովուրդը քո հետևից չի։ Հարց. ինչ տեղի ունեցավ Փարաքյարի համայնքապետի հետ, պարոն Նահապետյան։ Եթե դուք տենց ռիսկը, ինչ տեղ է։ Եթե անգամ վրեժ կար, դու ես մեղավոր, եթե ձեր արածները էլի դուք, ինչ մարդուն կոնկրետ սպանեցին Փարաքյարի, եթե բան չունեք, եթե դու գիտես, որ պիտի հաղթես, եթե ճիշտ օրինակներ բերեց պարոն Նահապետյանը, եթե դու տենց քո վրա վստահ էր, լույսերը ինչի անջատեցիք Էջմիածնում։ Այդ ցուցակները համատարած Ցուցակները ինչի եք կեղծել համատարած, եթե դու տենց վստահ ես։ Վստահ Այսինքն դու գիտես, չէ՞։ Անժելա, իրենք վստահ են, բայց վստահ են, որ պարտվելու են։ Այ դրա համար այդ կեղծիքներին գնացել։ Մեկը էլի աշխատանքը մնում է ընդդիմությանը։ Եթե ընդդիմության այդ առաջնորդներին չմոլորեցնեն, այս իրանց խորհրդատուներն ու բաները, իրանք իրանց դեմքով, իրանց ուժերով, հանրապետականը, երրորդ նախագահը, երկրորդ նախագահը, Գագիկ Ծառուկյանը, Ռուբեն Վարդանյանի թիմը, Սամվել Կարապետյանի թիմը, ՀԱՅԱՔՎ-ն, մտնեն Թաթոյանը, միանան բոլորը, մտնեն պայքարի մեջ, ուրիշ պատկեր է լինելու։ Իսկ հիմա հայ առաքելական եկեղեցու կողքը բոլորը, որևէ մեկը կասկած ունե, որ բոլորը կանգնած են։ Չէ, այդտեղ վստահաբար բոլորը կանգնած են։ Ահա։ Նենց որ այդքան էլ հարց չի։ Իսկ ինչ մնում է աշկալուսանք մեր ժողովրդին։ Նիկոլը իր ազգային ժողովում ելույթում ասեց, որ չէ պիտի թույլ տամ, այսինքն ինքը այս գլխից վախ ունի, սարսափ ունի երկրորդ եւ երրորդ նախագահներից եւ իր թիմերից, ասում է թույլ չեմ, ով է քեզ թույլ տվել։ Այսինքն ինքը վախ ունի, չէ, որ այսպիսի հայտարարություններ անում։ Խնդրեմ։ Դե ամեն դեպքում ինքը, գիտեք ինչ, վախերի մասին որ խոսում եք, այդ մարդու վախի մարմնավորումը ու խտացումն է, ինքը որպես բնույթով այդպիսին է։ Ինքը եւ վախկոտ մարդն է վրեժխնդիր, վախկոտ մարդն է դաժան, վախկոտ մարդն է նենգ, վախկոտ մարդն է քենախնդիր, վախկոտ մարդն է արծաթասեր։ Երբ որ ուշադրություն դարձրեք մարդու բնութագիրը, հա, նայեք։ Իր այս բոլոր քայլերը, ես որ թվարկեցի, դա վախի դրսևորում է։ Եւ ընդամենը հաղթելու համար պետք է ոչ թե մարդկանց մեջ վախ մտցնել, ընդամենը պետք է մեր հայրենիքը եւ մեր հավատը տեր կանգնել, սիրել ու պաշտպանել։ Այսինքն ստեղ արդեն խոսում է սերը։ Այսինքն Նիկոլի գործիքը վախն է, ահավասիկ այդ բանտերը լցնելու իմաստը ո՞րն է, վախը։ Մեր ուժը սերն է։ Մենք սիրում ենք մեր ծնողներին, սիրում ենք մեր հայրենիքը, սիրում ենք մեր արյունակցին, սիրում ենք մեր Տեր Աստծուն։ Այսինքն այստեղ ջրբաժանը մի կողմից սերն է, մյուս կողմից վախը։ Ահավասիկ սերը Աստծո գործիքն է, վախը Բայց տեսնում եք, սերը ինչքան ուժեղ է, հայրենիքի զգացողությունը ինչքան ուժեղ է, Փարաքյարում համայնքապետ են սպանում, ընտրված նախագահին փակում են, ձերբակալում, բան, ընտրված քաղաքապետին։ Ես իմ 10 քանի հոգու վրա գործ են հարուցում, 3 սրբազան են կալանավորում, 40 քաղբանտարկյալ, ընտրությունների ժամանակ քարոզարշավի ընթացքում քրեական գործեր են հարուցում, առևանգում են մարդկանց։ 40 հոգուց ավելի Գյումրիում են քրեական գործ հարուցել, 20 հոգի էլ նստած է։ Միևնույնն է, գիտակից մասան հասկանում է, որ մենք ցեղասպանվելու ենք, դուրս են եկել պայքարի եւ գնում են, շարունակում են ընտրել, շարունակում են պայքարել, այո։ Որտեւ մենք հիմա ասում ենք, ժողովուրդը սենց է, բայց տեսեք, այս ամեն ինչից հետո 36 ամբողջ քանի տոկոսը գիտակցում է, որ ինքը ցեղասպանության առջև է կանգնած, որ գալու են եւ մեզ այստեղ չգիտեմ ինչ են անելու, այսինքն գիտենք ինչի, չգիտենք ինչ են անելու։ Եթե չգիտեք, թուրքերը առհասարակ ուր որ մտնում են, ինչ են անում են։ Չէ, Արցախում Պուտինի բանով, ինչ ասեմ, իր միջամտությամբ դուրս է եկել, այո, ցեղասպանությունը կասեցվեց, դա միայն ու միայն Պուտինի շնորհիվ ա եղել։ Այս 2-3 միլիոնին այդ ով ա փրկելու, ոնց են փրկվելու, այդ կամ ուր են գնալու, այդ ամեն ինչը հաշվի առել եք, թե